Ծրագրում առկա է երկու տեսակի հաշվետվություն՝ ապրանքների և վաճառքների։ Ապրանքների հաշվետվության միջոցով, ընտրելով համապատասխան ժամանակաշրջանը, կարող ենք տեսնել բոլոր ապրանքների մնացորդը, գնման, վաճառքի գները, ինչպես նաև գնման և վաճառքի գումարները ըստ մնացորդների։ Նաև ունենք հնարավորություն ապրանքատեսակ դաշտում ընտրել միայն մեկ կամ մի քանի ապրանք և տեսնել դրանց մնացորդները։ Գործողությունը կատարում ենք սֆարմիրաված կոճակի միջոցով։ Վաճառքի հաշվետվության միջոցով կարող ենք տեսնել ապրանքների վաճառքները, ինքնարժեքը, քանակ անգամ գնման գին, շրջանառության գումարը, քանակ անգամ վաճառքի գին և շահույթը, շրջանառության գումար, ինքնարժեք։ Այստեղ ևս հնարավորություն կա ընտրել ապրանք նոմենկլատուրա բաժնից։ Ընտրում ենք ապրանքները և ձևավորում հաշվետվությունը սֆարմիրաված կոճակի միջոցով։